Բարև ձեզ, Սիվիլնետի եթերում միակ դեղամիջոցն է հայկական լրատվությունը մարսելու համար։ Թույլ տվեք նախ բոլորիդ ևս մեկ անգամ շնորհավորել անկախության օրվա կապակցությամբ։ Իսկապես շատ տպավորիչ զորահանդես էր, ամեն ինչ լավ անցավ։ Հատուկ Իլհամի եւ այն ադրբեջանցիների համար, ովքեր դեր ինչ-որ ռազմատեին տրամադրություններ ունեն, զորահանդեսի կոնսպեկտը։ Լավ, արտաքին հարցերից անցնենք մեր ներքին խնդիրներին։ Շատերի աչքը ծակեց ահա այս զորախումբը, որը ի տարբերություն մնացած բոլոր զորախմբերի խայտառակ վատ էր քայլերքում։ Բանից պարզվեց, որ քայլել չիմացողները Ռուսաստանի 102-րդ զորախմբի տղաներն էին, ովքեր ի դեպ Հանրապետության հրապարակ դուրս եկան Ռուսաստանի դրոշով։ Եկեք մի հատ պահի հեգնանքը գնահատենք, հա։ Ուրեմն մեր զորքերի հետ, մեր անկախության կապակցությամբ հրապարակ են դուրս գալիս հենց նրանք, ումից մենք անկախացել ենք, այսինքն մենք անկախացել ենք, բայց ոչ այնքան, որ մենակ մեր զորքերով, մեր մայրաքաղաքի, մեր հրապարակում զորահանդես անցկացնենք։ Իրավիճակը արդարացնելու փորձ է անում հանրապետական Ռազմիկ Զոհրաբյանը, լսենք։ Հասարակության եւ աշխարհի ցույց են տալիս մեր ապտանցումը, ապահովենք զինատեսակի զորքը, դրա մեջ մտնում է նաեւ ռուսական հետ ռազմաբազան եւ ստորաբազան։ Հա, այսինքն մեր զինամթերքն ենք ցուցադրում, մեր տեխնիկան, մեր զգեստները, չգիտեմ, ու նաեւ մեր ռուսներին, հա, լրիվ, լրիվ դրամաբանական է երևի։ Այո, չի անոչ ռուսական զորքը դառնացած։ Դե հլը մի բան էլ պետք է շնորհակալ լինենք, որ Ռուսաստանի ամբողջ զորքը չեկավ։ Մերսի Ռուսաջան, Ռուսաստան ջան, հուսով ենք, որ Վրաստանից եսկոմ ձեր ամբողջ զորքով էլ չեք անցնի։ Լավ, ինձ հետաքրքիր է, մեր սահմանը նույնքան լավ են պահում վայրերքում են, ախր շատ վատ են քայլում, կլի մի հատ են նայենք էլ այդ պահը։ Ուսա դեռ հլի երևի ամենալավ քայլերքողներն են, չէ՞, որտեվ ամենալավերին են ընտրում զորահանդեսում մասնակցելու համար։ Լավ, լսենք ինչ է ասում այդ օրը բողոքի ակցիա կազմակերպած եւ այդ օրը քաղմասում անցկացրած ակտիվիստ Լևոն Բարսեղյանը։ Մենք կաշկանդված չենք, որ մեր գաղափարները պաշտպանում են շատ ավելի փոքրաթիվ մարդիկ, քան թե նրանք, ովքեր գտնում են, որ Հայաստանի անկախության 20-րդ տարեդարձին հայկական ռազմական շքերթի մեջ օտար երկրների դրոշներ դիտի։ Ախր, բայց ոնց ասեմ, ով մեր հետ չի հիմար է կարքախոսը, մարդկանց համախմբելու վատագույն ձևն է, ազնիվ խոսք։ Եթե մի 3 միլիոն մարդ չեր եկել ձեր բողոքի ակցիային, դա չի նշանակում, որ իրանք կողմ են ռուսական դրոշներին, դա ընդհանրապես նշանակում է, որ ուզում էին զորահանդեսը տեսնել։ Ու մի այլ փոքրիկ հեգնական անակնկալ էր սպասում բոլոր նրանց, ովքեր գնել էին կամ նվեր էին ստացել անկախության 20-ամյակի խորհրդանիշերով շապիկներ։ Հիմա արագ թեստ անենք, հա, որն է ամենաանսպասելի երկիրը, որը պետք է Հայաստանի անկախության խորհրդանիշերով շապիկներ արտադրի։ Ադրբեջանը չի, չէ, չէ։ Թուրքիան, ժողովուրդ, Թուրքիան, Made in Turkey էին պարզվում։ Ու մի փոքր զավեշտալի լուր էր կրկին մեր հարևաններից։ Բանից պարզվում է, որ Ադրբեջանում կա հայկական անհիմն մեղադրանքների դեմ պայքարի կազմակերպություն, որը ստորագրավակ է սկսել ամբողջ մոլորակում մարդասպան, իսկ Ադրբեջանում ազգային էպոսի հերոս Ռամիլ Սաֆարովին ազատելու համար։ Հիմա Ադրբեջան, կողմնորոշվեք, ինքը սպանել է հայ սպա Գուրգեն Մարքայանին ու հերոսա, թե դա անհիմն հերթական հայկական մեղադրանքն է, որտեղ ամբողջ աշխարհը արդեն վաղուց կողմնորոշվել է այս հարցում։ Իսկ Անժելա Սարգսյանի հետ կապված առաջին ՀՀ պորնոսկանդալը համառորեն ստիպում է ես կրկին եւ կրկին իրեն անդրադառնալ։
Գործը շարունակվում է քնվել արդեն ոստիկանությունում, քանի որ պորնոգրաֆիայի տարածման հոդված ունենք։ Սակայն նախքան այդ ամենը պետք է համոզվել արդյոք նկարների վրա հենց պորնոգրաֆիա է, թե չափազանց արտասովոր էրոտիկա։ Եվ պարզվում է, որ Հայաստանում կա մարմին, որը ունի գիտահետազոտական ներուժը եւ համապատասխան փորձագետներ, եւ դա մշակույթի նախարարությունն է։ Հիմա լսենք ինչ ասում սրա մասին առաջին լրատվականը։ Ինչպես հայտնեցին ոստիկանությունից, սեպտեմբեր 17-ին Մշակույթի նախարարության Մշակութային արժեքների փորձագիտական կենտրոն ՊՈԱԿ-ի կողմից ստացվել է փորձագիտական եզրակացություն, որի համաձայն վերանշված նյութերը պորնոգրաֆական բնույթի են։ Այո, ուղարկեցին չարաբաստիկ լուսանկարները, նրանք հետազոտեցին եւ ոստիկանությանը տվեցին փորձագիտական եզրակացություն, որը հաստատեց, որ այո, պորնո բնույթի են։ Իսկ մենք բացառիկ հնարավորություն ունենք տեսնել, թե ինչպես էր ընթանում այդ նկարների քննությունը Մշակույթի նախարարությունում։ Դիտեք մեր ռեպորտաժը։ Մշակութային վեհ թեմաներից վերադառնանք Երևանի առօրյային։ Բոլորս հիշում ենք այն աղմուկը, որը բարձրացավ, երբ քաղաքապետ Կարեն Կարապետյանը զբաղվեց Երևանի կենտրոնի կրպակներով, ապամոնտաժեցին Փափազյան փողոցի կրպակները։ Հետո պարզվեց, որ Փափազյանը մեղմ ասած այդքան էլ կենտրոնական չէր, եւ քաղաքապետարանը խոստացավ կրպակային քաղցկեղից բուժել նաեւ Աբովյան փողոցը, որը մեղմ ասած կենտրոնական է։ Եվ փաստորեն չխափեց, քաղաքապետարանը արդեն սկսեց մաքրել Աբովյան փողոցը։ Կենտրոն թաղապետարանի աշխատակիցները այսօր կրկին փորձել են ապամոնտաժել Աբովյան փողոցի վերջնամասում Աբովյան պուրակի հարևանությամբ գտնվող մի քանի կրպակները։ Սրանք են, հա, Աբովյան փողոցի կրպակները։ Տեխնիկապես, այո, բայց ախր երբ որ մենք ասում ենք Աբովյան փողոցը մաքրեք, բնականաբար նկատի ունենք շատ ավելի կենտրոնական մասում գտնվող, շատ ավելի մեծ, քաղաքի տեսքը շատ ավելի այլանդակող այս սրանք։ Ոնց սկզբում հայտարարել էին, որ պետք է ապամոնտաժեն, բայց հիմա հանել են այդ ցուցակից, պատճառաբանում են, որ նրանք դեռ ժամկետի մեջ են։ Մասնավորապես Արևիկ Ղազարյանը մատնացույց է անում Աբովյան փողոցի միջնամասում մայթեզրին կառուցված մի քանի ավելի մեծ չափերի խանութ կրպակները։ Հա, իրանց պայմանագիրը չի լրացել, հա, բայց եթե հիշողությունս ինձ չի դավաճանում, Փափազյան փողոցի վրա էլ կային կրպակներ, ում պայմանագրի ժամկետը չէր լրացել։ Իրանց լրիվ ուրիշ բան առաջարկեցին։ Եթե հիմա առաջարկվում է, որ քաղաքապետի միասին կնայեք, կշրջեք համայնքում այդ փողոցում, հարմար որևէ տարած ձեզ օրինական հիմքերով կհատկացվի եւ ձեր կրպակը կտեղադրվի։ Բայց ես սկսեցի հասկանալ քաղաքապետարանի տրամաբանությունը։ Ուրեմն տեսեք, Աբովյան փողոցի վրա որքան կրպակը ավելի մոտ է դեպի հրապարակին, այնքան ավելի դժվար է տերերին համոզել գնալ ուրիշ տեղ փնտրել ինչ-որ բան, ավելի շատ ծանոթ մանոթ ունեն, իսկ որքան Աբովյանով վերև է կրպակները, այնքան ավելի քիչ ծանոթ ունեն։ Պարզ է, լրիվ նորմալ է տրամաբանական։ Իսկ մեր այսօրվա հյուրը արդեն այստեղ է, տաղավարում է, խնդրում եմ դիմավորեք Ռուսաստանի Դաշնության դեսպան պարոն Վասիլի Կամանդիրովը, բարև ձեզ։ Здорово, Нарк. Здравствуйте. Պարոն Կամանդիրով, ուրեմն հասկանալի պատճառով ենք ձեզ հրավիրել, երբ որ մեր զորահանդես անկախության կապակցությամբ տեղի ունեցավ, այնտեղ մասնակցեց ռուսական զորախումբը, այն էլ ռուսական դրոշով, եւ շատ քաղաքացիներ բնականաբար վրդովված էին այդ կապակցությամբ, եւ ուզում ենք ձեր մեկնաբանությունը լսել։ Ես անկեղծ զարմացած եմ այդ բողոքողների վրա, որտեղ կարծես նրանք պարզապես չեն գիտակցում, որ այսօրվա Հայաստանի անկախության գլխավոր հովանավորը Ռուսաստանի Դաշնությունն է։ Հ,
Հա, բարձապես Հայաստանը անկախ պետություն է, որը անկախացել է հենց Ռուսաստանից, ձեզնից ենք մենք անկախացել և հիմա դուք մեր զորահանդեսին եք մասնակցում, ստե հեգնանք չեք տեսնում։ Նարե, ես տեղ սեր եմ տեսնում, պետք է չմորանալ, որ մեր ժողովրդները միմյանց շատ, շատ սիրում են, ռուսները գժվում են հայերի համար։ Ամեն տարի ավելի ու ավելի քիչ հայ ենք սպանում մեր մետրոներում Մոսկվայի, իսկ մեր սկինհեդները հիմնական ակցենտը այսօր արդեն դնում են վրացների և ազերների վրա։ Դա է պետք հասկանալ։ Շատ շատ շնորհակալ ենք, որ ավելի քիչ եք մեզ սպանում, բայց մենք անկախ սուվերեն պետություն եք, հասկանում եք, անկախ Հայաստան։ Նարեկ ջան, այդ անկախ բառը այդքան մի չարաշահի էլի, ամեն անգամ որ ասես ոնց որ գլխիս տաս։ Հա, դուք ունեք ձեր դրոշը եւ փողը, բայց Ռուսաստանը չի սիրում, երբ մեր ռազմավարական գործընկերները, մանավանդ որտեղ մենք ունենք ռազմաբազաներ եւ այն երկրների, այն երկրները, որտեղ մենք գնել ենք բոլոր էներգոռեսուրսները, անթադ օգտագործում են անկախ բառը։ Չէ, մի րոպե, օրինակ Ամերիկան մեր ռազմական, հա, ի դեպ թեյքը խմեք։ Ա, չիկու, конечно, չիկու։ Հա, թեյ, ոչ մի հեգնանք։ Այսպես ասեմ, Ամերիկան մեր դաշնակիցը չի ռազմական, սակայն միլիարդավոր դոլարներ է ներդնում Հայաստանի տնտեսության մեջ, Հայաստանի գյուղատնտեսության, ճանապարհներ կառուցում, դպրոցներ վերանորոգում, հիվանդանոցներ վերանորոգում։ Դուք ինչ եք անում։ Նարեկ, դեմենք ռուսական դպրոցներ ենք այս հասելու, բայց ընդհանրապես պետք է հասկանալ, որ այդ ամերիկացիների օգնությունը, այդ բոլոր դպրոցներ կառուցել, հիվանդանոցներ կառուցել, ճանապարհներ կառուցել, այդ ամեն ինչը տրուկ է, դա պարզապես արվում է, որպեսզի դուք նրանց սիրեք։ Դա այժմագին քաղաքական տրուկ է։ Իրական գործընկերը նա չէ, որ օգնում է ձեզ տնտեսապես կայանալ։ Իրական ընկերը, բարեկամը նա է, ով չի զզվում ձեր երկրում տեղադրել ռազմաբազաներ, ով չի զլանում գնել ձեր երկրի բոլոր գազային խողովակները, էներգոռեսուրսները եւ գնել գործարանները։ Հա, գործարանները։ Իդեպ ինչ եղավ մեր գործարանները, ասել եք, որ պետքա ներդրումներ անեք, բարեկարգեք, դարավ ռսի զավտրան։ Է, ռսի զավտրան։ Չէ, իսկականից վաղը միսօր նաև այդ գործարանները կբացվեն։ Վաղը միսօր։ Դուք արդեն քանի տարի է ասում եք վաղը։ Ավելի դուխով մի քիչ։ Լավ, գազի գները, բոլորին այդ հարցը տակ, հիմա դուք ասում եք, մեր ձեր դաշնակիցն ենք, բայց ամեն անգամ ցանկացնում եք գազի գները։ Հիմա այս գարնանը ցանկացում լինելու է, թե չէ։ Ամեն ինչ ձեզանից է կախված, Նարեկ ջան, եթե Հայաստանը համաձայնվի եւս 300 տարով երկարաձգել բազաների կոնտրակտը, ապա չի թանգանա գազը հաստատ, իսկ եթե նաև Հայաստանից վտարի բոլոր մյուս դեսպանատները, ապա նույնիսկ կարող է իրանացնենք։ Հաստատ այնպես տարբերակել ունենք վտարի։ Միայն բարեկամության, սիրո շրջանակներում, Նարեկ ջան։ Շատ լավ, շնորհակալություն, պարոն Կամանցիրը, փոքրիկ եղբայրն եք։ Շատ լավ, շատ լավ, հուսով եմ դա կհիշեք, երբ որ գարունը կգա։ Շնորհակալություն մեր այսօրվա հյուրն էր Ռուսաստանի դեսպան Վասիլի Կամանցիրովը եւ վերջում մի տեսանյութ, որը կարծում եմ մեր 20-ամյակ անկախության 20-ամյակի զորահանդեսի ամենահուզիչ պահն է։ 2000 Where's all of my kid, the baby? And he keeps them out of sight.